64 կողմ 6 դեմ եւ 1 անվավերձայինների հարաբերակցության Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավոր Վարդան Օսկանյանն այսօր զրկվեց падգամավորական անձեռնմխելիությունից։ Դա տեղի ունեցավ փակ գաղտնի քվեարկությամբ։ Ըստ գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի, Վարդան Օսկանյանը չի կալանավորվելու, այլ ընդամենը որպես մեղադրյալ կներգրավի Սիվիլիտաս հիմնադրամի դեմ հարուցված քրեական գործում։ Դե մարդը արդարի ինչ ունի վախենալու։ Գնա ներկաստի փաստեր ավարտեն։ Մեկա որևէ մի բան չեն դնում այս մարդու վրա, որևէ մի բան չեն առաջարկում։ Չեք դուք այդպես մտածում, որ անպայման ավարտը շատ վատ է լինելու, պետք է կանանավորվի կամ ձերբակալվի։ Հայազգային կոնգրես, Հայաղափոխական Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան Կուսակցություն և Ժառանգություն խմբակցությունները բոյկոտեցին քվեարկությունը, իսկ միակ անկախ падգամավոր Էդմոն Մարուկյանը ճիշտ է մասնակցեց, սակայն դեմ քվեարկեց գլխավոր դատախազի միջնորդությանը։ Ես ինքս եմ որոշելու, թե ոնց եմ քվեարկում։ Չկա մեկը այս շենքում, որը կարողանա ինձ ասել, թե ոնց քվեարկեմ, ինչին մասնակցեմ կամ ինչին չմասնակցեմ։ Դա ես եմ որոշում։ Ըստ Հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանի, գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը շարունակում է նախկին падգամավորներ Միասնիկ Մալխասյանի, Սասուն Միքայելյանի, Խաչատուր Սուքիասյանի և Հակոբ Հակոբյանի դեմ սկսված աղաղակող հետապնդումների սցենարը։ Հայազգային կոնգրեսի խմբակցությունը որևէ վստահություն չի տածում դատախազի ոչ պրոֆեսիոնալ, ոչ բարոյական որակների նկատմամբ։ Բոլոր գողերը, հանցագործները, մեղգործածները վերջում սովորաբար փորձում են եկեղեցի և խաչ կառուցել։ Պարոն դատախազ, փորձեք խաչ կառուցել։ Խորհրդարան բերելով այս օրակարգը և տեսնեմ, թե ինչպես եք աշխատում անպայման, որ դրական արձագանք ունենա միջամտությունը, դուք ուղղակի հարվածում եք առանց այն էլ իր հեղինակությամբ չփայլող խորհրդարանի վարկանիշին։ Արդյոք Վարդան Օսկանյանը ձկան այն մեծ գլուխն է, ինչպես վերջերս նշեց նախագահը, որը խորհրդանշում է կոռուպցիան։ Իսկ Հայաստանի Հանրապետական Կուսակցության падգամավոր Խոսրով Հարությունյանը, ի տարբերություն իր կուսակիցների մեծ մասի, հավատում է Վարդան Օսկանյանի անմեղությանը, սակայն շատ դերեկ այս խոսքի համար ռուսական այդ ասացվածքը եւ ուզում եմ ձուկ ուտել եւ միաժամանակ ուզում եմ կույս մնալ, դա չի ստացվում, քաղաքականության մեջ դա չի տեղավորվում։ Հենց նրա ելույթի ժամանակ Վարդան Օսկանյանը լքեց նիստերի դահլիճը, ինչը վրդովեցրեց պարոն Հարությունյանին։ Իսկ երբ Բարգավաճ Հայաստան Կուսակցության падգամավոր Գուրգեն Արսենյանն ավարտեց իր ելույթը, դահլիճը լքեցին նաև ներկայ 3 ԲՀԿ-ական падգամավորները, բոյկոտելով գլխավոր դատախազի միջնորդության քննարկումը։ Նարիներիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։